Ձիտեռնակաբերդի խճուղու նոր միկրոշրջանի կառուցումը կարող է անորոշ ժամանակով կասեցվել, եթե քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի բողոքը դատախազությունը ներկայացնի դատարան, որն էլ օրենքի խախտում արձանագրի։ Մայիսին Ձիտեռնակաբերդի խճուղու փլուզումից հետո տեսչականը Սահակյան շին ընկերության շին հրապարակն ու փաստաթղթերն ուսումնասիրել 2 ամիսան արձանագրել է։ Կառուցապատողը խախտել է քաղաքաշինական նորմերը։ 4900 քառակուսի մետր համայնքային հողամասը համաձայնեցված նախագծով նախատեսված է մուտքի, ելքի, հանգույցների համար, որը գտնվում է իրան սեփականության իրավունքով հողամասից դուրս։ Շինարական աշխատանքներ կատարել են այդ հատվածում, որը գտնվում է ճանապարհի եզրին, որի պատճառով նաև փլուզումը տեղի է ունեցել։ Սահակյան շինի տնօրենը հակառակ տեսչականի պնդումներին վստահեցնում է. համայնքային հող չեն զավթել, շինարական բուն գործողություններն իրականացնում են տրամադրված հաստատթղթերին համաձայն։ Սուրեն Սահակյանի խոսքով շինթույլտվություն ստանալիս իրենք պարտավորվել են նաև Ձիտեռնակաբերդի խճուղուն զուգահեռ երկրորդական ճանապարհ կառուցել։ Բացի այդ, համայնքային հողը ոչ թե 4900, այլ 2000 քառակուսի մետր է, որի ճակատագիրը հասկանալու համար դիմել են քաղաքապետին։ Ունենք համապատասխան գրություն, որով դիմում ենք, որ քանի որ հաստատվել է գլխավոր պլանը եւ այդ գլխավոր պլանի կառույցների մի մասը գտնվում են քաղաքապետարանի պատկանող հողատարածքում, խնդրում ենք այդ հողամասերի, ուրեմն կարգավիճակը պարզել, կամ վաճառել ընկերությանը, կամ տալ կառուցապատման իրավունքով վարձակալության։ 6.5 հեկտար ընդգրկող Պանարամա Դալմա համալիրի շինթուրտուգությունը տրվել է 2020 թվականի հունիսին Հայկ Մարությանը։ Աշխատանքային նախագիծն այս տարվա մարտին վերահաստատել է գործող քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։ Տեսչականը նաև միջնորդություն է ներկայացրել քաղաքաշինության կոմիտե, որպեսզի լիցենզիայից զրկեն Կապալառու Սահակյան շին ընկերությանը, նաև պարտադիր կատարման ցուցում տվել, որ վերականգնեն փլուզված նախկին ճանապարհը։ Երևանի քաղաքապետարանին էլ վերահամաձայնեցնեն նախագիծը։ Երևանի քաղաքապետարանի կողմից համայնքային հողամասում կատարվող ինքնակամ շինարական աշխատանքների նկատմամբ պետք է կազմվեր արձանագրություն, որը չի կազմվել, այսինքն նպաստել են այդ ինքնակամ շինարական աշխատանքների շարունակելուն։ Դատախազություն ուղարկված արձանագրության մեջ տեսչականը նաև նշել է, որ Կապալառու ընկերությունը չին աշխատանքների ընթացքում չի պահպանել համաձայնեցված 27 աստիճան թեկությունը, որի պատճառով տեղի է ունեցել խճուղու մի հատվածի փլուզում։ Սուրեն Սահակյանը հակադարձում է նշում, Ձիտեռնակաբերդի խճուղին շինարական բարդ գոտի է, իրենք այլ ընտրանքային ճիշտ լուծում են տվել։ Սամամաս թեկությունը պահպանում են այն ժամանակ, երբ որ տեղանքը թույլ է տալիս։ Ըստ մեր հաստատված նախագծի, մենք պետք է ամբողջությամբ վերացնեինք Ձիտեռնակաբերդի խճուղին, որպեսզի այդ նորմատիվը ապահովենք։ Մենք ուրիշ լուծում ենք գտել, ստեղծել ենք նախագիծ, կառուցել ենք երկաթ բետոնյա հենապատ, որպեսզի Ձիտեռնակաբերդի խճուղու երթևեկությունը չփակվի եւ քաղաքացիների համար դժվարություններ չստեղծի։ Պանարամա Դալմա համալիրում այս պահին ակտիվ շինարարություն է։ Սուրեն Սահակյանը հույս ունի, որ դատախազությունն ու քաղաքաշինության կոմիտեն ճիշտ կգնահատեն իրավիճակը, հակառակ դեպքում ստիպված կլինեն հարցերը դատարանում պարզել, կորցնելով ժամանակը, որը կարևոր է շենքերի ապագա բնակիչների համար։ Երևանի քաղաքապետարանից լուրերին տեղեկացրին, խնդրին տեղյակ են, ուսումնասիրում են, սակայն այս փուլում չեն ցանկանում մեկնաբանել այն։ Հովհանես Վարդանյան, Արտակ Գևորգյան, լուրեր,